Կարող է 160 միլիարդ դոլար փոխհատուցում տալ, երբ որ լինի Լոնդոնի արբիտրաժային դատարանի որոշումը, իհարկե ոչ։ Եվ Ալիևը պայման է դնելու, տվեք ինձ, ենթադրենք Սևանի լճի կեսը, կամ այսինչ տարածքներ, իհարկե, պարզ է։ Հաջորդը, սա ընդ որում միջազգային իրավունքով է, շատ կարևոր է այս օդային միջանցքի վերցնելու Ալիևի հիմնավորումը։ Ինքը ասում է, որ այդ իրավունք ինքը ունի։ Հիմա Հայաստանը այդ Ալիևի իրավունքը չի կարողանում իրացնել եւ չի ցանկանում, Ալիևը վերցնում է ուժով կամ միջազգային դատարաններով։ Հաջորդը ռազմական տուգանք, երբ որ հիմա ասում է պետք է ստորագրվի խաղաղության պայմանագիր կամ համաձայնագիր, սա ինչ է նշանակում, որ մեր երկու պետությունները պատերազմի մեջ են, չէ՞ եղել։ Կա պարտվող կողմ, պատերազմում մեկը, հիմա կա ռազմական տուգանք հասկացություն, կոնտրիբուցիա։ Հայաստանը որպես պարտվող կողմ, Ադրբեջանը ասում է, որպես ռազմական տուգանք, այսքան գումար դիտաս։ Չես կարող տալ, ես վերցնում եմ սա։ Եկեք պայմանավորվենք։ Սա ես նվազագույնն եմ ասում։ Չեմ ասում, որ Ալիևը, վստահաբար եմ ասում ձեզ, որովհետև դրա վերաբերյալ Ալիևը ՄԱԿ ամբիոնից բարձրաձայնելը շատ կարևոր է, որ 5000-ից ավել ադրբեջանցիներ են կորել 88-94 թվականներին։